Բարի առավոտ, ինչպես արդեն նշեցի, Սուպերմենի մասին այսօր շատ խոսեցինք, բայց ոչ միայն նա, այլ նաև հանրահայտ հաղորդավար, պրոդյուսեր Մոնթել Ուիլյամսն է այսօր մեր տաղավարում։ Այսօր մենք խոսելու ենք բարեփոխելով աշխարհը նախագծի մասին, եւ այսպես Դին Քեյն եւ Մոնթել Ուիլյամսը այս նախագծի համանախագահներն են, փառատոնի համանախագահներն են, այն անցկացվում է Aurora ֆորումի շրջանակներում եւ նրանք այսօր մեր տաղավարում են։ Այսօր մեզ կօգնի այս զրույցը վարել Քրիստինա Գրիգորյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, մենք ձեզ շատ սիրում ենք ու շատ շնորհակալ ենք, որ հյուրընկալել եք մեզ։ Եվ ինչ է այս փառատոնը իրենից ներկայացնում։ Մի փոքր եկեք խոսենք եւ պատմենք այս փառատոնի մասին, լավ։ Եվ որն է լինելու գլխավոր մեսեջը այս փառատոնի։ Well, Dean and I have worked together for years now on impactful, documentaries that work on things that or deal with issues of humanity. Արդեն քանի տարի է ես ու Դինը միասին աշխատում ենք այդ բարեփոխող պրոյեկտի վրա, բարեփոխում պրոյեկտի վրա, որոնք որ պետք է ազդեն մարդկության վրա. And we want to encourage filmmakers and television people to make films and television programs that deal with human stories and human rights issues. Եվ մենք ուզում ենք ազդել կինո եւ հեռուստահաղորդումներ ստեղծողների վրա, որպեսզի նրանք ավելի մեծ ուշադրություն դարձնեն մարդկանց վրա, մարդկանց իրավունքների վրա. Like 2 years ago, we completed a project that was called Architect of Denial, which was highlighted the Armenian genocide, one of the first documentaries to do so. 2 տարի առաջ մենք արեցինք այդ պրոյեկտը, որը որ կոչվում է մերժման ճարտարապետություն, եւ դա դրանցից մի մասն էր այս պրոյեկտի։ Ինձ համար այս թեման շատ ողջունելի է, քանի որ ես էլ լինելով դերասանուհի, ինձ այս ամեն ինչը շատ հետաքրքրում է։ Արդյոք այս թեման եւ ընդհանրապես այս փառատոնը շարունակական բնույթ կկրի։ Will the forum have continues? Will have the continuation? Is it just for now? Or? If we do a good job, hopefully this will happen every single year. Եթե այս առաջինը լավ անցնի, ուրեմն մենք հույս ունենք, որ ամեն տարի կկանենք։ And we're highlighting, television projects, television series, documentaries, feature films that all deal with man's inhumanity to man in a way. Եվ մենք փորձում ենք ազդել եւ կինոների վրա, դոկումենտալ ֆիլմերի վրա եւ թեկուզ սերիալների եւ նման բաների վրա, որպեսզի ավելի մեծ ուշադրություն դարձնեն մարդկության եւ մարդկության իրավունքների վրա։ Խոսքն իհարկե միայն հայկական ֆիլմ արտադրողների եւ հայ պրոդյուսերների կամ հեռուստատեսային մասնագետների մասին չէ, սա ուղղված է մեսիջ աշխարհին, ովքեր են լինելու միջազգային կինոաշխարհից եւ հեռուստատեսությունից։ Yes, this is about the world. Any story that takes place, whether it's in the United States or Armenia or Saudi Arabia, any place in the world, because when you have a story of one person, everybody can understand that story. Ուրեմն այս ամբողջ աշխարհի մասին է, ոչ միայն Հայաստանի, բայց նաև Միացյալ Նահանգների, թե Արաբական Էմիրությունների մասին, որովհետև երբ որ դու պատմում ես ինչ-որ մեկի պատմությունը, մարդիկ կլսեն, կհասկանան այդ պատմությունը, կընդունեն։ We had over 3,000 submissions from all over the world. And some of our recipients are from South America, Latin America, from South Africa, from all over the world. Burkina Faso. Dealing with poverty, children, women's issues across the world. Մենք շատ դիմումներ ենք ունեցել, 3000-ից ավել դիմումներ ենք ունեցել եւ դա եւ Հարավային Ամերիկայից եւ Հյուսիսային Ամերիկայից, Հարավային Աֆրիկայից, Բուրկինա Ֆասոից, ինչպես նշեց Դինը, եւ բոլոր թեմաները համարյա փակում ենք եւ երեխաների մասին եւ կանանց իրավունքների մասին եւ աղքատության մասին ենք խոսում։ But the idea for this came as a result of us doing Architects of Denial. Բայց հիմնական միտքը եկավ այն բանից հետո, երբ մենք արեցինք մերժման ճարտարապետությունը։ We have a brand new one out now, which is called Hate Among Us, which talks about the rise of anti-Semitism
as highlighted in the film, to talk about the rise of hate around the world. Hate around us. It's called Hate Among Us. Հիմա նոր մի հատ պրոյեկտի վրա ենք աշխատում, որը որ կոչվում է ատելությունը մեր մեջ, հա, եթե կարելի թարգմանել, դա անտի հակասեմիտիզմի մասին է եւ հիմա էլ դրա վրա ենք աշխատում։ Սա իհարկե ֆանտաստիկ մեսեջներ են, որ դուք ուզում եք փոխանցել աշխարհին։ Բայց որտեղից եկավ այս գաղափարը։ Իհարկե սրանք խնդիրներ են, որոնց մասին պարբերաբար խոսվում է։ Idea come from. Արդյոք բավարար չէր այդ մեսեջը ֆիլմերում, արդյոք ֆիլմերը դարձել են ավելի ոչ բարի, արդյոք հեռուստահաղորդումները բոլորովին այլ մեսեջներ էին փոխանցում եւ պետք էր փոխել դա։ Do you think that movies and television were not enough to talk about the issues? Եվ պետք էր եւս մեկ անգամ նշել։ You needed to do it more? Worldwide, we've turned entertainment into more violence, more messages of separation. We believe that we can use the same media to bring people back together again. Նման ինչ-որ տենդենս կա աշխարհում, ավելի շատ զվարճանք է պարգևում մարդկանց դաժանությունը, հա, եւ մենք գտնում ենք, որ մենք կարող ենք փոխել թեման, փոխել ուղղությունը եւ ավելի լավ բարի գործ անել, ցույց տալ մարդկանց, հա։ Գիտեմ, որ 2 օր առաջ Աժի Բաքվում փառատոնի շրջանակներում ցուցադրվել են ֆիլմեր, ինչպես արձագանքեց մեր հանդիսատեսը։ I know that 2 days ago they were showing the movies, and what was the reaction? How did they like it? In the Yard of National Assembly. In the Yard of National Assembly. Well, the reaction was tremendous. Again, because these stories are human rights stories, everybody can identify with the individual or the individuals whose story we tell, and it makes you understand them in a different way. Մեծ էր, հա, ազդեցությունը, որովհետև ինչպես մենք խոսում ենք մարդու իրավունքների մասին է խոսքը գնում եւ յուրաքանչյուրը կարող է ինչ-որ իրեն մոտ ինչ-որ մի բան գտնել, հա, այդ թեմաների մեջ եւ ավելի լիովին հասկանալ, հոգեպես ավելի ընդունել, քան Դուք վստահ եմ, որ արդեն սա առաջին այցելություն չէր Հայաստան եւ երբ ծանոթացել եք Ռուբեն Վարդանյանի եւ Նուբար Աֆյանի հետ, նրանք ձեզ ծանոթացրել են նաեւ հայկական ֆիլմ արտադրությանը, հայկական հաղորդումներին։ Ինչ կարծիք ունեք հայկական տրված մեսեջներին եւ հաղորդումներին ու ֆիլմերին։ This is not your first visit here, and I know that Ruben Vartanyan introduced you to the Armenian movies, Armenian television. What is your idea of it? Of the Armenian television and movies? And, You take this one. I wish I could understand more, because they're not all subtitled in the hotel. Yes. But visually, it's beautiful, and the ability to produce television or produce motion pictures here, you're going to see, I think, over the next few years, many more international films coming to Armenia to be produced. I sure hope so. Yeah. Բայց տեսնում եմ, որ բավականին լավ որակով է արվում եւ ես ինչ որ ես եմ տեսնում, ես կարող եմ ասել, որ ապագայում ավելի շատ միջազգային ֆիլմեր կգան եւ կնկարահանեն այստեղ հենց Հայաստանում։ Մոնթել ես մի էքսպերիմենտ եմ ուզում անել, որպեսզի առաջին ալիքում մի փոքր ավելի լավը սարքեմ, առաջին ալիքի հաղորդավարի դերում ուզում եմ տեսնել քեզ։ Փոխվենք տեղերով։ Let's do the experiment. I want to see you as a showman now. For the Armenian public television. Yeah. It's very interesting. Come on. I hosted one of the longest running talk shows in America. Okay, and your scenario is the following. Դուք պետք է, այսինքն ձեր սցենարը հետեւյալն է։ Դուք պետք է ասեք այն հաղորդագրությունը, որի համար դուք այստեղ եք։ Այն հաղորդագրությունը, որ ուզում եք ֆեստիվալի միջոցով փոխանցել մեր հյուրերին, հիմա աշխատելով ձեր կամերային։ So your scenario is this one. You need to give your message, the message why you're here in Armenia, like to show the message. Well, I and Dean are here in Armenia. Hoping that we can share a message of hope. Around the world, there's so many people who have lost the idea of hope. They've lost the thought that maybe in the next few years things will change. We're hoping with the messages that we're about to share, it'll spark real hope. Ես ու Դինը այստեղ ենք, որպեսզի փոխանցենք հույսի հաղորդագրությունը։ Շատ մարդիկ աշխարհում կորցրել են իրենց հույսը, եւ մենք ուզում ենք օգնենք այդ մարդկանց նորից հիշել, որ այդ հույսը կա եւ կարող են ինչ որ լավ բանի ավելի հույս ունենալ ապագայում։
And you have to understand, when you have Superman as your main force, anything's possible. It's Lois Lane here. And Lois Lane. Եվ պետք է հասկանաք, եթե մեր կողքին Սուպերմենն է, որ ամեն ինչ կարող է անել այս աշխարհում, ուրեմն ամեն ինչ էլ հնարավոր է ունենալ։ Եվ մեր գեղեցկում իհարկե։ Այս բանի ընդհատվենք, հետո շարունակենք էլի զրույցը։ Իսկ այստեղ կան արդյոք այնպիսի դերասաններ, ում հետ դուք կցանկանայիք աշխատել։ Գտել եք այդպիսի դերասանների։ Did you meet any actors here in Armenia with who you would want to work with? Say yes, please. Say yes. Yeah, there's this beautiful actress that I met today who I would love to be in a film with for sure. Ես այսօր մի շատ գեղեցիկ դերասանով հանդիպեցի, որի հետ որ կուզեի իհարկե նկարահանվել ֆիլմում։ Բայց ես ինչպես կցանկանայի նկարահանել։ Եվ Սուպերմենի ֆինանսին պատտվել երկրագնդի շուրջը։ Դա իմ երազանքն է։ That is my dream to go around the world with the Superman. Եվ ինչպես եղավ համագործակցությունը Ավրորա ֆորումի հետ։ And how did you start to communicate with Aurora Forum? This is maybe a year and a half ago to 2 years ago. We reached out and said that there would be an interesting opportunity to include, impact humanity as part of the Aurora Forum. Մոտ 1.5-2 տարի առաջ էր, երբ մենք կապվեցինք, Aurora Forum-ի հետ եւ մտածեցինք, որ կարող ենք բարեփոխելով աշխարհը պրոյեկտը համագործակցել Aurora Forum-ի հետ։ They're already working on educational projects, on IT and technical projects, informing the public. As a matter of fact, today there is a forum on television, film production in Armenia. It starts at 10 o'clock. Yes, it does. Եվ նրանք արդեն աշխատում էին թե մարդասիրական թեմաների վերաբերյալ եւ տեխնոլոգիաների, բարձր տեխնոլոգիաների վերաբերյալ այսօր հենց այսօր նաեւ գիտեմ որ պետք է լինի հաղորդումներ, հաղորդավարությունների վերաբերյալ ինչ որ թեմա։ Իսկ ինչպես են ընտրվել ցուցադրվող ֆիլմերը 5-ը անվանակարգում է, չէ՞, եթե չեմ սխալվում, մի փոքր կմանրամասնեք։ How did you choose the movies that you were going to show? 3,000 submissions. 2,200 were selected to be voted upon, and then because we are the co-founders, We're not allowed to see them vote. until they actually air. But we have a whole panel of judges, and they've been doing an incredible job screening every one of them. 3000, ինչպես ասացի, 3000 դիմորդներ են եղել, որոնցից 2500-ը մասնակցեցին մրցույթին եւ մենք իհարկե երկուսով այդքան ժամանակ չունենք հնարավորություն չունենք այդ բոլոր ֆիլմերը դիտել, բայց մենք ունեինք ժյուրի, որը որ մանրամասը դիտել է բոլոր ֆիլմերը եւ ընտրել է։ We get to find out who the winners are when we announce them Մենք tonight. ինքներս առաջին անգամ ենք ոնց որ դիտելու այդ ֆիլմերը եւ մենք ինքներս էլ պիտի այսօր առաջին անգամ իմանանք թե ովքեր են հաղթողները լինելու այսօր երեկոյան We know two of them are. Don't tell it. You can't tell the story. You can't tell. Can't tell the story. You can't. No, you should. Some of the submissions were on issues like the ghettos in South Africa, juxtaposed to the ghettos in South America, and then women's issues that women are working on around the world. Մանրամասները չեն կարող հիմա ասել, բայց որոշ ֆիլմերը նրա աղքատ կյանքի մասին են համեմատական, հա, համեմատելով հարավային Ամերիկայի եւ հարավային Աֆրիկայի կյանքը, փողոցային այսպես ասած կյանքը եւ կանանց իրավունքների մասին։ You almost gave away secrets. Բախտիկները համարյա ասած։ Եթե կանանց իրավունքների մասին խոսեցինք, ես վստահ եմ, որ դուք քայլելով փողոցում ընդհանրապես բավականին մեծ փորձառություն ունենալով կարող եք կանանց տեսնելով ասել նրանց իրավունքները ոտնարված են թե ոչ։
Ձեզ դուր են գալիս Հայաստանի կանայք։ She's already laughing. This is going to be trouble. I think you have enough experience to say, let's say, if you're walking in the street and you look at the woman, can you say if her rights are protected or no? And then the second question is, how do you like Armenian women? Which one do you want to take? I'll start with the second question. I like Armenian women a lot. Let's put it that way. They're fantastic. Ես երկրորդ հարցից սկսեմ, հա, կանայք, հայ կանայք ինձ շատ են դուր գալիս, շատ լավն է։ Ես ձեզ հարց ունեմ, ինչի այդ հարցը թարգմանեցի ձեր շփիթը մի անգամից ավելի փայլեց, աչքերը փայլատակեցին։ Որպես հայկին։ What's that? Why when you were translating about the question, how do you like Armenian women, why did I smile while translating? Yeah, that's the easy question to answer for me, by the way. You get the hard one. I think as we have been both around the world working on projects with one of our producing partners, we've worked on issues in Africa, in Thailand, right, in the Middle East, and when you look out at the masses, there's a look that you can see on people's faces that you understand not necessarily whether or not their rights are being ignored, but whether or not they personally are being ignored. That's what exactly I was asking. Մենք ամբողջ աշխարհում իհարկե շատ ենք շրջել, հա, եւ շատ կանանց ենք տեսել, լինի դա Թայլանդ, Ասիա կամ Աֆրիկա եւ հա, կարելի է կնոջ տեսքից ասել, միայն նայելով նրա վրա կարելի է ասել ոչ միայն թե արդյոք նրա իրավունքները ոտնահարված են, բայց անձամբ նա արդյոք բավարարված է թե ոչ։ Well, ձեզ մաղթանք իհարկե շատ երկու հագեցած աշխատանքային օրեր, որից հետո եթե իհարկե փոքր ժամանակ ունենաք, ավելի վայելեք մեր մայրաքաղաքը, մանավանդ որ այն մոտենում է 2800-ամյակի տոնակատարություններին ու հաստատ ժպտալու է ձեզ։ We wish you to have a productive 2 days, and also if you have time, I wish you to enjoy Armenian, and especially Yerevan. It's like 2008 years of Yerevan soon. We're going to celebrate 800. 2800. Almost our age. Almost. We'll be back. Oh yes, we'll be back. Մենք հետ կգանք։ Հուսով եմ։ Բայց մեր հյուրերին ճանապարհելը ես պետք է նրանց հետ անպայման նկարվեմ, որովհետև իմ շատ սիրելի Սուպերմենն է այստեղ ու ես այս իհարկե տաղավարում ես պետք է նրանց հետ նկարվեմ։ Ասված է, ուզված է եւ պետք է նկարվի։ Խնդրեմ։ Selfie։ Selfie։ Իհարկե selfie։ Խնդրեմ։ Selfie։ Selfie. Տարօրինակ իրանց մետաղավարում դու Ես ցածրացակ եմ։